Ցեղասպանությունը ժամկետներ չունի եւ առաջադեմ մարդկությունը պետք է իրավական ու քաղաքական գնահատական տահարուր 2 տարի առաջ Օսմանյան Թուրքիայում կատարվածին։ Ապրիլի 24-ին ոգեկոչել ենք մեծ եղեռնի ամեղ զոհերի հիշատակում ծաղիկներ խոնարել հուշահամալիրում կառուցված զանգակատանը։ Մարդկանց հոսքին է միացել Արցախի հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաները երկրի ղեկավարի գլխավորությամբ։ Նախագահ Բակո Սահակյանը ծաղկեպսակեդրել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին ու մասնակցել սուրբ նահատակների բարեխոսական կարգին։ Այն կատարվել է հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ձեռամբ։ Արցախը պահանջատեր է եւ այստեղ էլ կլիներ ցեղասպանություն, եթե չլիներ արցախյան շարժումը։ Սա խոսում է այն մասին, որ ցեղասպանությունը շարունակվում է, երբ այն չի դատապարտվում։ Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի խոսքով հայ ցեղասպանության ճանաչումն այսօր ավելի շատ պետք է հենց Թուրքիային։ Իրավիճակն այդպես թելադրում։ Իրավիճակը այնպիսին է, որ ցեղասպանության ճանաչման հետապնդումը դա ոչ միայն հայ ժողովրդին է պետք, այլև այսօր աշխարհում տեղ ունեցող բոլոր այս խժդժությունների դեմ առնելու, նոր մարտահրավերների դիմակայելու համար։ Եվ կարծում եմ, որ ինչքան էլ տարօրինակ հնչի, ցեղասպանության ճանաչումը եւ հատուցումը այսօր շատ ավելի պետք է Թուրքիային, որովհետեւ այս երկիրը գնում է դեպի մի անհասկանալի զարգացումների։ Եվ այդպիսին է իրողությունը, որ Թուրքիայում տեղ ունեցող զարգացումները վկայում են, որ փաստորեն ցեղասպանության ժխտումը եւ այս ուղղությամբ կարելի ասել կործանարար քաղաքականությունը կամ թե ակամա այս երկրի մղում է տարածաշրջանային ահաբեկչությունների կազմակերպիչ եւ մասնակից երկրի կարգավիճակին։ Սրա մասին են վկայում Սիրիայում տեղ ունեցող իրադարձությունների նրա անմիջական մասնակցությունը, Ադրբեջանի կողմից ձեռնարկվող ահաբեկչական գործողությունների նրանց, եթե ոչ ուղղակի, ապա ուղղակի մասնակցությունը, եւ վստահ եմ, որ մենք մեր այս գործողություններով ամեն տարվա ապրիլին խոնարհվելով, խնկարկելով եւ ոգեկոչելով մեր սրբադաստված նահատակներին, մենք փաստորեն նաեւ շատ մեծ գործ ենք անում ի պաշտպանություն նաև մարդկության պահանջատիրության, որպեսզի ոչ մի ուրիշ երկիր չկրկնի եւ չունենա այնպիսի մի ողբերգական իրադարձություն, ինչպիսին հայոց ցեղասպանությունն էր։ Արտգործնախարարության հրավերով հանրապետությունում էր Բելգիայի միջազգային հարաբերությունների ինստիտուտի պրոֆեսոր, միջազգային ագետ Փոլ Միրցը։ Սա նրա հերթական այցն առաջինը կայացավ նախորդ տարի մարտին Եվրոպայի հայդատի անձնախմբի նախաձեռնությամբ։ Արցախ կատարած գործնական այցելության շրջանակներում միջազգային հարաբերությունների վերլուծաբանն այսօր Մայրբուում հանդես է եկել դասախոսությամբ, թեման միջազգային բանակցային գործընթացներ։ Հիմա փորձում եմ ուսանողներին բացատրել, թե իրականում ինչ է իրենից ներկայացնում երկրների միջև բանակցություններ ասվածը։ Այս օրադրությամբ մի կողմից Հայաստանի եւ Արցախի իշխանությունների, մյուս կողմից էլ Ալիևյան ռեժիմի միջև բանակցությունները կարծես կատվածահար վիճակում է, անհնար է, բայց պետք է ուղիներ փտրենք դրա համար, զուգահեռ նաեւ պատրաստ լինենք բանակցությունների սեղանի շուրջ նստելուն։ Ամեն դեպքում բանակցելը նախընտրելի է պատերազմելուց։ Հանրային ծառայությունների եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի նիստում հաստատվել է Արցախի հանրապետության տարածքում վերականգնվող էներգետիկ ռեսուրսների օգտագործմամբ էլեկտրաէներգիա արտադրող կայանների ծառայվող էլեկտրական էներգիայի վաճառքի հիսակագների հաշվարկման մեթոդիկան։ Այլ ընտրանքային էներգիայի զարգացման նպատակով հաշվարկվել է նաեւ հողմային, արևային էլեկտրակայանների եւ կենսաբանական զանգվածից էլեկտրական էներգիա արտադրող կայանների ծառայվող էլեկտրաէներգիայի վաճառքի հիսակագնի մեթոդիկան։ Հանձնաժողովը փոփոխություններ է մտցրել իր կողմից ընդունած նախ երկու որոշումներում, դրանք համապատասխանեցնելով փոքր հիդրոէլեկտրակայանների համար սահմանված նոր մինչև 30 մեգավատ տեղակայված առավելագույն հզորության հետ։ Ռադիոսպորտի զարգացման նպատակով հանձնաժողովը բավարարել է թվով 4 առաջին կարգի սիրողական ռադիոօպերատորների ներկայացրած հայտերը եւ տրամադրել նրանց հատկացված ռադիոհաճախականությունների տիրույթների օգտագործման թույլտվություններ յուրաքանչյուրը 10 տարի գործողության ժամկետով։ Արցախում են ձյահի կանխարգելման Հայաստանի Հանրապետական կենտրոնի աշխատակիցները քարորյա ծրագրի շրջանակներում նախատեսել են միավարակ թեմայով սեմինար վարժանքներ կազմակերպել բժիշկների, ուսուցիչների եւ զինվորականության շրջանում։ Հանրապետական պոլիկլինիկայի բժիշկների հետ հանդիպումը ձյահի կանխարգելման Հանրապետական կենտրոնի համաճարակաբանական հսկողության բաժնի բժիշկ համաճարակաբան Վարդան Արզախանյանի հետ էր։
Հոչանց գյուղում բազմազավակ ընտանիքի այրված բնակարանը վերանորոգվելու է բարերարների օժանդակությամբ։ Խնդրի լուծումը ստանձնել է հայրենասեր բարեգործական կազմակերպությունը, որի խողովակներով շարունակվում են հանգանակությունները։ Կազմակերպության կոչին հիմնականում արձագանքել են Սփյուռքից։ Հավաքված գումարն առայժմ քիչ է շինարարական աշխատանքներ սկսելու համար։ Առանց տանիքի մնացած Կարապետյաններին օգնության ձեռք է մեկնել Արցախից եւ Հայաստանից։ Արդյունքում բազմանդամ ընտանիքը վերադառնալու է եւ ապրելու է Հոչանցում։ Այս նվիրատվությունները, այս վերակառուցումը լինելու է միանշանակ սրտացավ հայերի կողմից։ Կառավարությունը շինանյութի տեսքով աջակցություն տալիս է որոշ շինանյութի, բայց դա բավարար չէ, որպեսզի տունը ամբողջովին կառուցվի։ Ու եթե չլինի սրտացավ հայ անհատը, հայ բարեկամ անհատը, ապա տունը չի կառուցվի։ Այս մեր նվիրատուներից, մեր աջակիցներից են կախված այս ընտանիքը տուն կունենա այստեղ վերադառնալու թե չէ։ Ու հարց այն էլ չէ վերադառնան թե ոչ, որովհետև նրանք ուղղակի ուրիշ ոչ մի տեղ չունեն գնալու։ Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջում համերգային ծրագրով հանդես է եկել Երևանի պետական կամերային երգչախումբը։ Սա Արցախում երգչախմբի առաջին մենահամերգն էր։ Հնչել են ինչպես Մեծն Կոմիտասի, այնպես էլ ժամանակակից կոմպոզիտորների բարձրաճաշակ կատարումները։ Երգչախումբը ստեղծվել 1996 թվականին Հարություն Թոփիկյանի կողմից ամենայն հայոց կաթողիկոսի բարձր հովանու ներքո։ Հիմնադրման օրվանից էլ երգչախմբի հիմնական առաքելությունը ներկայացնել Կոմիտասի ստեղծագործությունները և հանրությանը ճանաչելի դարձնել Մեծն Կոմպոզիտորի ամբողջ ժառանգությունը։ Հավատարի մի առաքելության համերգային ծրագրի առաջին մասում հնչել են Մեծ երաժշտի անմահ գործերից։ Ընդհանրապես երգչախմբային արվեստում ինքը լիդեր է իր մտածողությամբ։ Այդքան սեղմ հնարավորություններով ստեղծել այդպիսի գունային աշխարհ, դա միայն հանճարին է բնորոշ։ Կայացել է Հայ-Պատանի Աստպետ Մրցույթի Հանրապետական փուլը, մայրաքաղաքի և շրջանների ուժեղագույն դպրոցական թիմերը պայքարել են լավագույնի տիտղոսի համար։ Արդյունքում երկու փուլով անցկացված մրցույթում հաղթել է Հատերքի թիմը։ Հայ-Պատանի Աստպետ Մրցույթն անցկացվում է Կրթության, Գիտության և Սպորտի նախարարության և Մայրություն Հասարակական Կազմակերպության համագործակցությամբ։ Կազմակերպիչները նպատակ ունեն նպաստել երեխաների հայացի դաստիարակման ու կարողել ազգային արվեստը։